ձեր թեմային առիթով նաև չարչվող թեմայից պիտի խոսենք, դու կառավարության անդամ ես եւ պետական սահմանների մասին օրենք գոյություն ունի եւ պետական սահմանների մասին օրենքում որևէ փոփոխություն չանելու հիմքով, այսինքն այս պարագայում բանավոր փոխմբռնման հիշում եք 2020 թվականի դեկտեմբերին Սյունիքից տարածքն էր իջվեցին թշնամու չեմ հիշում նման բան դուք տարածքների զիջելու մասին Շուրնուխի, որ դանդի արդեն պատասխանեցի, չեմ հիշում նման բան, չեմ կարող Այս ընթացքում դու առողջական խնդիրներ եք ունեցել, պարոն Թովմաս? Ընդհանրապես, որովհետև նման բաներ ես չեմ հիշում ինչ առնում, որտեղ զման տեղի չունեցել ընդհանրապես. Այսինքն բանավոր Նիկոլ Փաշինյան անձամբ ասել է, որ բանավոր փոխմբռնման շրջանակում դուք տվեք ավարտել խոսքը, որովհետև նկատի ունեցեք, այս տեսախցիկը ձեզից բացի նաև մեր հարցը պիտի հստակ գրի։ Այո, եթե հիշում եք Նիկոլ Փաշինյանը պատերազմի ավարտից հետո հայտարարեց, որ ընդ որում պոստֆակտում, որ Շուրնուխի մի մասը Որոտանից մի կտոր եւ Սյունիքից բարձունքներ զիջվեցին թշնամուն, որովհետեւ այդ առումով ուներ Ալիևի հետ բանավոր փոխմբռնում։ Եվ չեք հիշում այդ մասին։ Հիմա ուրեմն բերեք ես ձեր հարցին այսպես պատասխանեմ։ Ես որպես մասնագետ ուղղակի խորհուրդ կտամ մեզ բոլորիս փորձել մնալ այն դաշտում, որը որ հետագայում որևէ խնդիր չի առաջացնելու Հայաստանի Հանրապետությանը։ Այսինքն, որ այս հարցերը այն քննարկման հարցերը չեն, կա հանձնաժողով, արդեն վարչապետի հրամանով ստեղծված։ Դուք լավ տեսնում եք, որ հանձնաժողովը իր աշխատանքները տանում է շատ ակտիվ։ Համար դա ձեր խնդիրն է։ Կներեք, դա ձեր խնդիրն է։ Ձեզ եկեցում են այդ հանձնաժողովը, հանրապետությունը ձեր տեղակալ այդ հանձնաժողովը։ Ելեմ ասում, դա ձեր խնդիրն է, երկու տեղակալներն են այդ հանձնաժողովում։ Այդ հանձնաժողովը իր աշխատանքները տանում է, մասնագետները աշխատում են եւ յուրաքանչյուր կառույց, այդ թվում կադաստրի կոմիտեն, անում է այն աշխատանքը, որը իր լիազորությունների շրջանակում է գտնվում։ Եկեք որպեսզի քաղաքացիներին շատ ընկալելի լինի։ Քաղաքացիներին շատ ընկալելի, ես պատասխանեցի ձեր հարցին արդեն։ Ունեք այլ հարցեր, ունեք այլ հարցեր։ Իդեպ այդ հանձնաժողովը ձևավորվել է ընդամենը վերջերս, մինչդեռ ես խոսում եմ 2020 թվականին դեկտեմբերին թշնամուն հանձնած տարածքների եւ եթե հիշում եք միջպետական ճանապարհը նաեւ հանձնվել թշնամուն եւ սրանք հետ բերելու մասին խոսք չի գնացել եթե չասենք պաշտոնապես հայտարարվել է որ այս տարածքները վիճարկելի է խոսքը միջպետական կապան մեղրի ճանապարհահատվածի մասին որտեղ մաքսակետը դրել թշնամի մի գիշերում նաեւ խուժելով եւ առանց դիմադրության եւ Գորիս կապան ճանապարհի մասին է Հիմա հարցը հետեւյալն է դուք որպես կադաստրի պետ ունեք ձեր ձեռքի տակ Հայաստանի ամբողջական քարտեզը եւ ընդհանրապես ի՞նչ քարտեզների հիմա վրա է ա այս օրերին քննարկում թշնամու հետ այդ ճանապարհների բաշխումը իրար կամ չգիտեմ զիջումները Հայաստանի կողմից հնարավոր եւ այն ինչ մինչեւ հիմա հանձնվել է թշնամուն բանավոր փոխմբռնա կամ ուղակի ժողովրդի թիկունքում սրանք ի՞նչ քարտեզների հիմա վրա են հանձնվել Ուրեմն դուք նշեցիք որպես կադաստրի պետ ես ձեզ ասում եմ որ մենք ունենք ամբողջ Հայաստանի Հանրապետության կադաստրի քարտեզները Հաջորդ հարցը թե ինչ քարտեզների հիմա վրա է դարվում, դա կադաստրի կոմիտեի լիազորությունների շրջանակում չի, այլ իրավական հարցերի շրջանակում է։ Ցանկացած խնդիր, որը որ պետք է լուծում ստանա, պետք է լուծում ստանա բացարձակապես իրավական հիմքերի հիմա վրա։ Որ թվականի կներեք, իրականելեք։ Ես հիմա ձեր հարցին պատասխանում, դուք անընդհատ փորձում եք շարունակել։ Հիմա ես այս հարցին պատասխանում եմ եւ այլևս այս թեմայով որևէ հարցի ձեզ չեմ պատասխանելու։ Կներեք, մենք սպառնացեք, այս հայրենիքը ծնվելա մեր հայրենիքը։ Ես ոչ ոքի, կներեք, չեմ սպառնում, հարց եք տվել, թող։ Ասեմ, հարց եք տվել, թող պատասխանեմ։ Ես էլ ասեմ, հարց եք տվել, թող պատասխանեմ։ Իրավական հիմքերի հիմա վրա որ քարտեզները կորոշվեն, որ իրավական հիմքերը այդ քարտեզներն են, այդ քարտեզների հիմա վրա կադաստրի կոմիտենի լիազորությունների շրջանակում կստանա համապատասխան հանձնարարականներ, կկատարի համապատասխան աշխատանքներ։ Սրանից դուրս որպես այդ կառույցի ղեկավար, սրանից դուրս ես այլևս որևէ բացատրություն չեմ կարող ձեզ տալ։ Այսքան։ Եթե կանալ հարցեր համեցեք։ Ես էլ ձեզ ասում եմ, որ իմ երկու տեղակալները այդտեղ ներգրավված են այնքանով, որքանով որ կադաստրի կոմիտեի լիազորությունն են։ Երբ որ իրավական հարցերով կպարզվի, որ քարտեզներն են իրավական հիմքերը, այդ քարտեզների հիմա վրա կադաստրի կոմիտեն կանի այն աշխատանքը, որը իրեն վերապահված է։ Դուք որպես կադաստրի պետ։ Ես այլևս չեմ պատասխանելու, եթե կան այլ հարցեր, խնդրում եմ։ Եթե կան այլ հարցեր, խնդրում եմ, չէ՞։ Որ քարտեզները հիմա վրա զիջելու կա արդեն